Պարոն վարչապետ, Հայաստանում է Ղազախստանի պատվիրակությունը, արտգործնախարարը։ Ես կուզեի իմանալ, արդյոք ղազախական կողմը Հայաստանի հետ բանակցությունների օրակարգում ունի, այս այցի ընթացքում ունի երկաթուղու կառավարման փոփոխության հարցի շուրջ քննարկում, այսինքն այս հարցը արդյոք ներառված է այս այցի օրակարգում, եւ եթե այո, դուք, այսինքն, պատրաստվում եք անկախ Ռուսաստանի դիրքորոշումից միևնույն է ղազախական կողմի հետ քննարկել կառավարումը ղազախական կողմին հանձնելու հարցը, եւ մինչեւ Հայաստան ժամանելը նաեւ Բաքվում են եղել ղազախ պաշտոնյաները։ Ես ուզում եմ իմանալ, այնտեղ հայտարարվեց, որ Ադրբեջանի նախագահի հետ քննարկվել է TRIP-ի իրագործման հեռանկարները։ TRIP-ը ըստ էության հայ-ամերիկյան նախագիծ է։ Կխնդրեի բացատրեիք, ինչ են քննարկում, օրինակ, Ադրբեջանն ու ձեզ հայտնի է, ինչ կարող են քննարկել Ադրբեջանն ու ղազախական կողմը TRIP-ի իրագործման հեռանկարների վերաբերյալ։ Նախ առաջին հարցին հետ կապված մենք Ռուսաստանի թիկունքում որևէ բան չենք պատրաստվում անել եւ ի հեճուկս Ռուսաստանի Դաշնության, համենայն դեպս այս փուլում, քանի դեռ երկխոսության հնարավորությունները լայն են եւ բաց են, մենք շարունակելու ենք աշխատանքը, իսկ Ղազախստանը օգոստոսից ի վեր չի թաքցրել իր հետաքրքրությունը TRIP-ի վերաբերյալ, ինչ կարող է նրանց հետաքրքրել։ Սա միջազգային հաղորդակցության նոր ուղի է բացվում եւ գիտեք, որ Ղազախստանը միջազգային տրանսպորտային ոլորտի խոշոր խաղացողներից է, խոշոր դերակատարներից է, մասնավորապես Չինաստանից եւ դեպի Չինաստան ապրանքների հոսքի առումով, եւ Ղազախստանի մեր գործընկերները, այդ հարցը մենք նաեւ իմ այցի ընթացքում ենք քննարկել, փորձում են հասկանալ առավել առարկայական, թե տրանսպորտային ինչ հնարավորություններ են բացվում եւ ինչպես է դա անդրադառնալու եւ ինչ նոր հնարավորություններ են բացվում իրենց համար, եւ այս թեմայով Ղազախստանը միակ երկիրը չի, ակնհայտորեն, որ հետաքրքրված է, բազմաթիվ երկրներ հետաքրքրված են, եւ մենք, այսինքն, հրապարակային պրոցես է գնում եւ մենք չենք պատրաստվում բնականաբար թաքցնել մեր գործընկերներից, եւ բնականաբար մենք այդ թվում Ղազախստանին պիտի հրավիրենք պատրաստ լինել Հայաստանով անցնող տարանցիկ ուղիները օգտագործել իրենց արտահանումների, ներկրումների եւ իրենց կողմից մատուցվող տրանսպորտային ծառայությունների շղթայի մեջ դիտելու համար, որովհետեւ տրանսպորտի ոլորտի, եթե այդպես ասենք, բիզնեսը, որը մասնավոր է, բայց իհարկե պետությունը նաև որոշակի դեր ունի, ինքը չի կարող առանձին վերցրած կտորով լինել, որովհետեւ այո, շատ լավ, երկրի մի հատվածից վերցվեց, տարվեց մյուս սահման, բայց ի շարունակություն պետք է լինի գործընկերություն ամուր, որ เป զի այդ հատվածը աշխատի։ Կարողացա ասել ինչը։ Մեր օրակարգը այն է, ինչ որ ասացի։ Ես իսկ երկաթուղու հետ կապված հարցը ընդհանրական պարզ է, հրապարակային քննարկվող հարց է, հնարավոր է նաև այդ հարցին անդրադարձ լինի, բայց Ռուսաստանի թիկունքում որևէ քննարկում տեղի չի ունենում։ Շնորհակալություն, տիկին Գալստյան։ Ադրբեջանական կողմի հետ TRIP-ը ունեն քննարկում Ղազախստանը։ Ոչ, ադրբեջանական կողմի հետ ես ասեցի, որ տրանսպորտը որևէ երկիր իր մի սահմանից ապրանքը վերցնում է, տանում է մյուս սահման, չէ՞։ Այսինքն Չինաստանից վերցնում է, ենթադրենք, տանում հասցնում է Ադրբեջան։ Իրան հարկավոր է հասկանալ Ադրբեջանով ոնց կարա շարունակվի, ինչ տարբերակներ կան։ Եւ պարզ է, որ TRIP-ը որպես հնարավորություն, որովհետեւ Ադրբեջանի ճանապարհը այսօր էլ կա։ Ադրբեջան, Ադրբեջանից Վրաստան, Վրաստանից Կարս Ախալքալակով կամ Փոթի կամ Բաթումի, այսինքն այդ ճանապարհները կան։ Հիմա մարդիկ ուզում են հասկանան TRIP նախագիծը ինչ հնարավորություններ է բացվելու, որ เป զի իրանք էլ իրենց հաջորդներին առաջարկեն տարբերակներ, այստեղով անցման, այնտեղով անցման, նույնը վերաբերվում է Ադրբեջանին, նույնը վերաբերվում է Հայաստանին, որովհետև TRIP նախագիծ, եթե TRIP նախագիծը շատ լավ, Հայաստանի A սահմանային կետից ապրանքը մտավ, հասավ B սահմանային կետ, բա ո՞նց է շարունակվելու։ Բնականաբար այստեղ պետք է Ադրբեջանի հետ համագործակցություն, Վրաստանի հետ համագործակցություն, Իրանի Իսլամական Հանրապետության հետ համագործակցություն, Թուրքիայի հետ համագործակցություն, որովհետև եթե մեկը վստահ չի, որ այդ ապրանքը մտավ Հայաստան, Հայաստանից դուրս գալու հուսալի ճանապարհներ կան, չի ուղարկի ապրանքը այս ուղղությամբ։ Այսինքն տրանսպորտային ցանցի աշխատանքի հեռանկարների հուսալիության մասին է խոսքը, ու ընդունված է ասել, որպես այդ ամբողջ նախագիծը մենք խաղաղության խաչմերուկն ենք մեր մասում պատկերացնում, բայց ընդհանրական դա մեծ հաշվով միջին միջանցքի մասին է խոսքը կամ տրանս-կասպյան միջանցք են անվանում նաև, այսինքն այդպիսի բազմաթիվ նախագծեր կան։ Այսինքն պոտենցիալ օգտագործողները պիտի գան տեղում հասկանան, այս խոսակցությունը որ կա Հայաստանում կներեք, նույնիսկ Հայաստանում կան, չէ՞ մարդիկ, որ ասում են հա դե թուղթ ա գրած, էլի հա դա իրականություն չի դառնալու, եւ կասկած հայտնողներ, այդ մարդիկ էլ առավել եւս խոշոր խաղացողները պիտի գան տեղում հասկանան, ինչա կատարվում ա, պրոցես գնում ա, չի գնում, իրականացվում ա, երբ կլինի, իրենք երբ պատրաստ լինեն, արդյոք իրենք իրանց մոտ լրացուցիչ ներդրումներ անելու անհրաժեշտություն ունեն, որ เป զի այս հնարավորություններից լիարժեք օգտվեն, եւ այլն, եւ այդպես շարունակ։ Էլ չեմ ասում, նույն Ղազախստանի պարագայում իրենք այո կարող են ունենալ նաեւ ներդրումային հետաքրքրություններ, որովհետեւ մենք ասում ենք, որ եւ դա ակնհայտ է, որ ներդրումային հնարավորություններ են բացվելու, եւ բնականաբար այդ ներդրումները օրինակ Ադրբեջանում էլ կարող են լինել, Հայաստանում էլ կարող են լինել, բայց որպեսզի համոզվեն, որ այդ ներդրումները ետ գնումը տեղի է ունենալու, մի անգամ էլ տեղում են ուզում հասկանան, այս իրոք խաղաղության տրամադրությունը խորն է եւ լուրջ է։ Իրոք փոխադարձ ներդրումները փոխադարձաբար օրինակ կարող են խնդիր առաջացնել, թե չէ, եւ այլն, եւ այդպես շարունակ։